Genstabi, Peti հետապնդումը, որը ես արդեն երկար ժամանակ նախատեսում եմ եւ գիտեի, որ արդեն նյութը պատրաստում նրա դիմաց, արդեն պատրաստ է, սա դա արդեն վերջացած է եւ նա կհետապնդվի արտակին արդեն իսկ նրանք ովքեր ինձ հետևում են, ես մի եթեր եմ տրամադրել դրան, որ նա 2018 թվականին, երբ փոփոխություններ եղավ, երբ պաշտպանության նախարարը Դավիթը եւ պադրոն Դավոն միասին գործարք արեցին, որպես փող աշխատեն հրթիրների բանի առումով, զենքեր առան, որը չէին համապատասխանում իրենց այդ բաներին, այդ ապարատներին, որով պետք է կրակվեր, այդ ժամանակ Արտակը ունեցել է գործունեություն եւ Արտակը չի արձանագրել, մինիմալն եմ հիմա ասում, չեմ ասում, որ ասենք մասնակցել այդ գործարքին, մինիմալը չի արձանագրել, որ այդպիսի խախտում է եղել եւ 2 տարի իրար հետևից, իրա պահեսներում եղել են ամպիտան զենքեր, ոչ կոնտրոլ է արել, ոչ ստուգել է, մի խոսքով անտերուդուս, այնտեղ հայոց բանակի մեջ անտերություն է տիրել։ Եվ հիմա երկար բարակ նորից չեմ ասի, կարևորը նաեա, որ գործը արդեն առաջ է գնում եւ Արտակին շուտով եւ մի քանի ուրիշներին, մոտավորապես 7-8 հոգի, ովքեր այդ գործում կան, մեղադրանքը արդեն դատական փուլ կանցնի ու արդեն կդատեն։ Հիմա հարց է, այս մարդու վրա դատ կա, հիմա սրան երբ են հանելու, որովհետեւ միչեւ հիմա, եթե ես նորությունները առավոտը չեմ ստուգել, բայց միչեւ հիմա, որ ես ձերդ խոսում եմ, այդ մարդը գործի է, Գենշտաբի պետ է, շատ շուտապույտ հերացնել է պետ, որովհետև այդ մարդը վերջի տարվա մեջ է, սա էլ ձեզ ասեմ, ինչ գող ավազակ կար եւ ամպիտան մարդիկ կար առաջադրել է, որպեսի տարբեր պաշտոններ նրանք ստանան։ Մենք էլ իմանալով հանդերձ գիտենք, որ Փաշինյանը ասել է, որ ռազմական կառույցին չի կտնելու, միջև օրս է տենց է, պաշտպանության նախարարին փոխեց, բայց Գենշտաբում դեռ ռազմական տիրույթի բարձրաստիճաններն են որոշումներ անում, առաջադրում եւ այլն եւ այլն, բայց հերիք եւ բոլա, դա պետքա կանխվի, դա հենց ռազմական այդ կառույցի մեջ պետքա կանխվի, բայց դա կանխելու համար պետքա մի հատ ավելի ազնիվ, ավելի մի քիչ դիսցիպլինայով, ինչու ոչ, մի քիչ ավելի խիստ մարդ է պետ, որ դնեն որպես Գենշտաբի պետ ու սկսի այդ խիմչիստան, այդ մաքրումը։ Որովհետև բազմիցս ասել եմ, հայոց բանակը կամ ցանկացած բանակ առանց դիսցիպլինայի, առանց կարգապահության եւ առանց ռազմական ազնվության, լսեք ինչ եմ ասում, ոչ միայն ազնիվ, ռազմական ազնվություն, այդ պատիվը, այդ սպայի, այդ ռազմական, առանց դրա ունենալու հնարավոր չի, որ այդ բանակը ուշքի բերի։ Իսկ Արտակը ոչ մի այդ սպայի, այդ ունակությունները, այդ պատվի հառումով, գիտության ոչ մեկը չունի, չուներ։ Կսպասենք, տեսնենք ինչ է կատարվում, ուղղակի ես շատ ուրախ եմ, որ արդեն գործը արվում է, արդեն տարբերություն կա եւ փոփոխություն կա, դա պետք է արվի։ Ուրեմն, Ժորժ ջան, տարբեր տեղերից նորություններ ա գալի, մանր մուններ, ամենակարևորների մասին եմ հիմա այսօր խոսում, որովհետև ժամանակը սուղ է, երկար եթեր չեմ կարողանեմ։ Ուրեմն, Ղազախստանի ղեկավարը այսօր ելույթ ունեցավ Առավոտյան եւ հայտարարեց, որ ՕԴԿԲ-ի հապկ, այսինքն հապկի ուժերը 10 օրվա մեջ կլքեն Ղազախստանը։ Այսինքն նրանք ամեն ինչը կոնտրոլի տակ են պահում, արդեն ամեն ինչը, այն որ ասում է, վտանգը արդեն կասեցված է եւ ՕԴԿԲ-ն պետքա հեռանա։
Դա այդպես էլ պետք է լինի, Ժորժ ջան, նրանք ովքեր մտածում են օդակ աբեն գնաց այնտեղ մտավ, ուրեմն Ռուսաստանը էլ այնտեղից դուրս չի գա։ Հասկանում եք, պրիմիտիվ մտածելակերպ։ Օդեկաբեի այնտեղ լինելը Ռուսաստանի համար ոչ մի էական բան չէր փոխում, բացի նրանից, որ այն զորքերը, որ նա արդեն իսկ այնտեղ ուներ, տասնյակ հազարավոր թեկուզ ղազախական զորքերից, բայց իր տրամադրության տակ, ասենք օֆիցիալ սարկեց, այս հապկի դոկումենտով, Փաշինյանի դոկումենտով դարձավ օրինական, այն որ ասում է ներկա լինող Ղազախստանում, ոչ այլ բան։ Այսինքն դու կասում եք այդ 1600-700 հոգին, որ այնտեղ էին, ասենք իրար վրա 2000 հոգի չկար ուղարկված, ասենք դրանք ինչ պետք է անեն 30 միլիոնանոց երկրում, եթե ինչ-որ երկրի հարց պետք է լուծեի, 2000-ը շատ քիչ է։ Իսկ Ղազախստանը այնքան զորք ունի, որ ուզենա իր զորքով կարողա ցանկացած հարց ներծում լուծի, ուղղակի նրանց պետք էր, որպեսի աջակցություն ունենային հապկին, եւ հապկին պետք էր, որպեսի աջակցություն ունենային բոլոր հապկ երկրների, ընդ որում Հայաստանի, Ռուսաստանի ներկայությունը լեգալիզացիան անելու համար դա արվեց, եւ ինչպես արդեն ասել էի, Հայաստանը փրկեց Ռուսաստանին, սա երկար ժամանակ առաջ եմ ասել, Հայաստանը Ռուսաստանի փրկումն է։ Առած բացի հլը չնայած, որ Ռուսաստանը դավաճանեց հային, իսկապես այդպես է, դավաճանեց հային, հայը փրկեց ռուսին։ Դա շահերի հարց է, ասենք այնպես չի, որ մենք Հայաստանը ռուսին սիրում ա Կրեմլին, կամ շահերի հարց է, ու այդպես էր պետք։ Այսօր թուրքական երկրները, թուրքալեզու երկրները նորից հանդիպելու են, խոսալու են, եւ Թուրքիան ուզում ա մտնի Ղազախստան։ Այդ պլանավորված կար, ուղղակի Փաշինյանը խաղը խառնեց, համաձայնությունը տվեց եւ հապկը մտավ։ Հապկը մտավ, վիճակը կայունացվեց եւ հիմա ղազախական զորքերը եւ ոստիկանությունը եւ պետությունը տիրապետում է իր վիճակին։ Դա մեզ ձեռա տալի։ Դա չի նշանակում, որ այնտեղ դեմոկրատիա է, դա չի նշանակում, որ ղազախական մամուլը ինչ որ ասում է, դա ճիշտ է, հասկանում եք, այնտեղ ներկայացնում են այնպես, որ փողոցներում միայն եւ միայն տերորիստներ կամ եսի միջեր են, դա այդպես չի, Ժորժ ջան։ Հունվարի 2-ին, երբ որ փողոց դուրս եկան, 2-ին 3-ին, այնտեղ տերորիստ չկար, այդ մեծ ամբողջները, դրանք հասարակ ժողովուրդն էին, ուղղակի զզվել էին արդեն Սերժիկի, Ռոբիկի ժամանակները, հիշում եք Հայաստան, այ այդպես վիճակ է, այդ մարդկանց մոտ զզվել էին, փողոց դուրս եկան, ուղղակի դրանից օգտվեցին տարբեր երկրներ այդ սիտուացիայից, որից ամենամեծ օգտվողը, որ ուզում էր օգտվել, դա Թուրքիան էր, Թուրանի իր պլանները ձևակերպելու համար։ Մենք հիմա իսկապես փաստացի այդպես է, տարբեր երկրներից, թուրքական, ասենք Ուզբեկստանից, այնտեղ Ղրղստանից, բաներ, ասենք այդ թուրանական, այդ գորշ գայլական իդեոլոգիաներով մարդկանց բերեցին, լցրեցին ներս, փորձեցին ուժը իրանց ձեռք առնել, չստացվեց։ Սա ուղղակի հիշել է պետ, Ժորժ ջան, որ եթե ինչ-որ միտեղ հեղափոխություն է լինում, եւ այդտեղ ղեկավար չկա, կառավարիչ չկա, ասենք առաջնորդ